Նկարիչները դուրս են գալիս սև շերտից, որը հետապնդում էր նրանց 2022 թվականից։ 2024 թվականի մարտին աստղաբանական իրադարձությունները Երջանի կյանքի հնարավորություն կտան։ Բարև ձեզ, ձեզ հետ Արմինե Նահապետյանն է, աստղաբան և էզոտերիկ։ Հարգելի ընկերներ, հիշեք, որ նույնիսկ աստղերի բարենպաստ դասավորության և հորոսկոպի խոստումների դեպքում շատ բան կախված է մեր սեփական գործողություններից և որոշումներից։ Ինչպես ասում են, ջուրը պարկած քարի տակից չի հոսում, և կյանքում մենք ինքներս հաճախ հենց այդ քարն ենք, խոչընդոտներ ստեղծելով երջանկության և խաղաղության հաջողության ճանապարհին։ Նույնիսկ ամենաբարենպաստ հորոսկոպը չի կարող փոխարինել աշխատանքին, վճռականությանը և ինքնավստահությանը։ Եկեք յուրաքանչյուր նոր օրը դիմավորենք լավատեսությամբ, ձգտելով ինքնակատարելագործման և մեր երազանքներին հասնելուն։ Թող 2024 թվականի մարտը և դրա հետևանքները ձեզ համար լինեն փոփոխությունների, աճի, բարգավաճման և ուրախության ժամանակ։ Հորոսկոպում կվերլուծենք կարիչների հեռանկարները երկար անհաջողություններից հետո։ Կարևորվում են իրադարձություններ և երևույթներ, որոնց նրանց հույս են տալիս բարեկեցիկ կյանքի, զերծ նախկին անախորժություններից և դժբախտություններից։ Վերջին մի քանի տարիների ընթացքում շատ կարիչներ դժվարություններ են ունեցել, և բոլորը անհաջողությունների և փորձությունների շատ վատ շարանի պատճառով։ Հետընթաց Պլուտոնը, նշանի տիրակալը, դժվար ժամանակներ է ստեղծել իրենց համար։ 2022 թվականի ապրիլի 29-ից մինչև հոկտեմբերի 8-ը, այնուհետև 2023 թվականի մայիսի 1-ից մինչև հոկտեմբերի 10-ը շատ կարիչներ զգում էին աստղաբանական դժվարանցումների ազդեցությունը, որոնք բացասաբար էին անդրադառնում իրենց կյանքի վրա։ 2024 թվականի մարտի 1-ից սկսվում է բարենպաստ աստղաբանական ազդեցությունների շրջան, խոստանալով փոփոխություններ դեպի լավը։ Բոլոր նրանց, ովքեր հայտնվել են ձախողման, աղետի և ֆինանսական դժվարությունների գոտում, այս անցումներն ավելի պայծառ ապագա են խոստանում։ Գարնանային օրերը դառնալու են կարիչների կյանքում վերածննդի և ներդաշնակության վերականգնման ժամանակաշրջան։ Ֆինանսական բարեկեցությունը և ուրախ իրադարձությունները հետ կբերեն հույս և լավատեսություն։ Գարնան առաջին ամսվա ընթացքում կարիչները լիարժեք երջանկության և նյութական բարեկեցության հնարավորություն կստանան։ Նրանցից ոմանց համար հարստացման խնդիրը մնում է արդիական, և այդ բարենպաստ անցումները նոր հնարավորություններ են խոստանում իրենց ցանկալի նպատակներին հասնելու համար։ Այս տարվա մարտի 1-ից մինչև 22-ը Վեներան ներդաշնակության և սիրո մոլորակը իր բարերար ազդեցությունն է գործադրում կարիչների վրա, որոնք գտնվում են հովանավոր Մարսի և կարմայական Սատուրնի միջև։ Եկել է փոփոխությունների և ձեր բնական արմատներին վերադառնալու ժամանակը։ Վեներայի ազդեցությունը կարիչների համար բացում է դռները ձախողման սև շարանից դեպի հաջողության սպիտակ շարան։ Սա մի տեսակ վերադարձ է դեպի իրենց ներքին ուժը, հիմնված խորը փոխակերպումների և ներքին վերածննդի վրա։ Կարիչները լինելով փոփոխության և վերածնունդ խորհրդանշող նշան, այս շրջանում գտնելու են առաջ արժվելու ոգեշնչման և ուժի աղբյուր։ Մարսի և Սատուրնի ազդեցության տակ կարիչները կճանաչեն և կընդունեն իրենց մութ կողմերը։ Սա թույլ է տալիս նրանց ազատվել վախերից և խոչընդոտներից, որոնք կարող էին խանգարել նրանց անձնական աճի և հաջողության ճանապարհին։ Իրենց մութ կողմերը ճնշելու կամ ժխտելու փոխարեն նրանք սկսեն դրանք դիտարկել որպես զարգացման և վերափոխման հնարավորություններ։ Այս շրջանը դառնում է ներքին խորը ազատագրման և ինքնաըմբռնման ժամանակաշրջան։ Կարիչները կսկսեն ընկալել իրենց ուժն ու ազդեցությունը նոր տեսանկյունից, որը կօգնի նրանց ոչ միայն հաղթահարել դժվարությունները, այլև օգտագործել դրանք իրենց օգտին։ Սրա շնորհիվ նրանք նոր հորիզոններ կբացեն իրենց առջև և հաջողությունների կհասնեն կյանքի տարբեր ոլորտներում։ Մարտի 6-ից 16-ը Յուպիտերը գտնվում է Խոյում, գործերին տալով որոշակի առևտրային ուղղվածություն։ Կարիչների համար, ովքեր կհաղթահարեն անհաջողությունների վաճառանը, այս ժամանակը կդառնա առանցքային հաջողության հասնելու համար։ Յուպիտերի ազդեցությունը կարիչներին կօգնի ձեռք բերել հոգևոր ուժ և հաղթահարել կարմայական խոչընդոտները, որոնք կարող են խանգարել նրանց բարեկեցության ճանապարհին։
Այդ պահին նրանք կգիտակցեն ներքին զարգացման կարևորությունը և միջոցներ կձեռնարկեն դրան հասնելու համար։ Կարիչները ֆինանսական դժվարություններից ելքը կսկսեն ընկալել ոչ միայն արտաքին հանգամանքների, այլև նաև նոր ռազմավարական պլանավորման և իրենց ֆինանսական ռեսուրսներն օգտագործելու ունակության հետևանքով։ Խոյի հատկանիշների ազդեցության տակ նրանք կդառնան ավելի վճռական և եռանդուն իրենց նպատակներին հասնելու հարցում, չվախենալով ռիսկի դիմել և նախաձեռնությունը վերցնել իրենց ձեռքը։ Սա ակտիվ առաջ շարժվելու և նոր հնարավորություններ ձեռք բերելու ժամանակն է։ Կարիչները հաղթահարելով դժվարությունները լավատեսությամբ ու վստահությամբ կնայեն ապագային, իմանալով, որ իրենց կամքի ու վճռականության շնորհիվ կկարողանան հասնել ցանկալի արդյունքների։ Ինչու են կարիչները շարունակում մնալ անհաջողությունների վատ շղթայի մեջ։ 8 պատճառ նրանց համար։ Հետընթաց Պլուտոնը։ 2022-ից մինչև 2023 թվականներին Պլուտոնի հետընթաց ազդեցությունը զգալի ազդեցություն ունեցավ կարիչների կյանքի վրա, նրանց ներկայացնելով մարտահրավերներ և փորձություններ, որոնք դժվար էր հաղթահարել։ Թաքնված խոչընդոտներ։ Կարիչների առջև ծառացած շատ դժվարություններ խոր արմատներ ունեն անցյալից և կարող են աննկատ մնալ, ինչը կդժվարեցնի դրանց հաղթահարումը։ Զգացմունքային խոչընդոտներ։ Ներքին հակամարտությունները և հուզական տրավման կարող են ազդել կարիչների իրենց հնարավորությունները տեսնելու և իրենց ներուժն իրացնելու ունակությունների վրա։ Վախեր և կասկածներ։ Որոշ կարիչների կարող են համակել վախերն ու կասկածները, ինչը խանգարում է նրանց համարձակ գործել և վճռական քայլեր ձեռնարկել, փոխելու իրենց կյանքը։ Ֆինանսական դժվարություններ։ Ֆինանսների հետ կապված խնդիրները կարող են լրացուցիչ խոչընդոտներ ստեղծել հաջողության և բարեկեցության ճանապարհին, կարիչներին թողնելով մութ տեղում։ Անձնական հարաբերություններ։ Անձնական հարաբերություններում առաջացած խնդիրները կամ ուրիշների հետ հաղորդակցվելու ձախողումները կարող են ազդել կարիչների հուզական վիճակի և վստահության մակարդակի վրա։ Ինքնասահմանափակում։ Որոշ կարիչներ կարող են զգալ ինքնասահմանափակման և իրենց իրական ներուժը տեսնելու անկարողությունը իրենց հնարավորությունների բացասական ընկալումների պատճառով։ Աջակցության բացակայություն։ Սիրելիների կամ համայնքի կողմից աջակցության բացակայությունը կարող է նաև դժվարեցնել դժվարությունները հաղթահարելը և վատ իրավիճակից դուրս գալը։ Այս բոլոր գործոնները միասին կարող են դժվար պայմաններ ստեղծել կարիչների համար։ Սակայն 2024 թվականի մարտին բարենպաստ աստղագիտական անձունները խոստանում են կոտրել այս վատ շարանը և բացել նոր հնարավորություններ հաջողության և երջանկության համար։ Մարտի 8-ից 9-ը ընկած ժամանակահատվածում Վեներան և Լուսինը միջանկյալ դիրք են զբաղեցնում Մարսի և Սատուրնի միջև, կարիչներին տալով սև շերտից դուրս գալու կարևոր բանալին։ Այս ժամանակը նրանց համար դառնում է վերածնվելու և կերպարանափոխվելու բնածին ունակության ևս մեկ խորհրդանիշ։ Այս ընթացքում նրանք կհասկանան, որ թեև շատ բան է արվել սխալ և շատերին են վիրավորել, բայց իրենք իրենց նկատմամբ անարդարության են ենթարկվել, բայց հիմա գալիս է ազատագրման և վերածննդի ժամանակը։ Վեներայի և Լուսնի զորությամբ կարիչներն ազատվում են հնացած դժգոհություններից և վերքերից, թույլ տալով իրենց սկսել նորովին։ Նրանք կընդունեն իրենց սխալներն ու անցյալի սխալ արարքները որպես իրենց փորձառության մաս և կսովորեն դրանցից։ Այս փոխակերպման գործընթացը նրանց թույլ է տալիս ձեռք բերել ներքին ուժ և ինքնավստահություն, ինչը կդառնա նրանց ապագա հաջողության գրավականը։ Սա մաքրման, վերափոխման և վերածննդի շրջան է։ Կարիչները հաղթահարելով իրենց ներքին դևերին կհասցնեն իրենց զարգացման նոր մակարդակին և պատրաստ կլինեն նոր մարտահրավերներին ու հնարավորություններին, որոնք նրանց բայրում է ճակատագիրը։ Մարտի 15-ից ապրիլի 23-ը Մարսը ջրհոսում Սատուրնի հետ համատեղ ռիսկերի և հնարավորությունների ակտիվ ընդունման շրջան է բերում կարիչների համար։ Այս շրջանը համատեղում է ջրհոսի հատկանիշները կարիչների ինտուիցիայի հետ, ստեղծելով կատարյալ համադրություն նյութական կայունության և բարգավաճման համար։ Կարիչները ձախողումների սև շերտից այս անցումը կընկալեն որպես դրամական էներգիայի ապաքինման և թարմացման գործընթաց։
Նրանք գիտակցեն, որ ֆինանսական բարեկեցության հասնելու համար պետք է իրենց էներգիան և ռեսուրսները ներդնեն նոր նախագծերի և հնարավորությունների մեջ։ Մարսի և Սատուրնի ազդեցության տակ կարիճները կդառնան ավելի վճռական և համառ իրենց նպատակներին հասնելու հարցում։ Նրանք պատրաստ կլինեն ռիսկի դիմել և համարձակ քայլեր անել առաջ, վստահելով իրենց ինտուիցիային և ինքնավստահությանը։ Կարիճների համար կբացվեն եկամտի նոր աղբյուրներ և աճի նոր հնարավորություններ։ Նրանք պատրաստ են օգտագործել իրենց տաղանդներն ու հմտությունները ֆինանսական հաջողությունների և նյութական բարգավաճման համար։ Սև շերտը թաքնված է և ձևափոխված, և դուք չեք կարող հանգստանալ։ 6 խորուրդ, որոնց պետք է ուշադրություն դարձնել։ Ինքնավստահություն։ Հաջողության և բարգավաճման ժամանակաշրջաններում կարիճները կարող են ենթարկվել սեփական անպարտելիության պատրանքին, ինչը կարող է հանգեցնել սխալ որոշումների կայացման և զգուշության կորստի։ Ռիսկի դիմելու գայթակղություն։ Մարսի և Սատուրնի նման ակտիվ մոլորակների ազդեցության տակ կարիճները կարող են հակված լինել չափազանց ագրեսիվ կամ ռիսկային որոշումներ կայացնելու, ինչը կարող է հանգեցնել կայունության կորստի։ Վերահսկողության պատրանք։ Հաջողության հասնելու հնարավորությունը կարիճներին կարող է իրավիճակի նկատմամբ լիակատար վերահսկողության պատրանք առաջացնել, ինչը կարող է հանգեցնել ռիսկերի թերագնահատման և անցանկալի հետևանքների։ Մանրուկների նկատմամբ ուշադրության բացակայությունը։ Դժվարությունների ժամանակավորապես դիմակայելը կարող է կարիճներին անփույթ և անուշադիր դարձնել մանրամասների նկատմամբ, ինչը կարող է հանգեցնել սխալների և ձախողումների։ Շատ արագ առաջ շարժվել։ Ձեր բիզնեսը ընդլայնելու կամ չափազանց շատ պարտականություններ ստանձնելու գայթակղությունը կարող է հանգեցնել գերաշխատանքի և հիասթափության։ Շփման մեջ անհոգություն։ Հաջողության և բարգավաճման շրջանում կարիճները կարող են ավելի կոշտ դառնալ շփման մեջ, ինչը կարող է կոնֆլիկտային իրավիճակներ ստեղծել և վնասել հարաբերությունները ուրիշների հետ։ Կարիճների համար կարևոր է հիշել, որ նույնիսկ հաջողության ժամանակ նրանք պետք է զգոն և զգուշ լինեն, որպեսզի չընկնեն սև շերտի նոր թակարդները և շարունակեն իրենց ուղին դեպի հաջողություն և բարգավաճում։ Մարտի 21-ից 22-ը Վեներան և Սատուրնը գրավում են իրենց դիրքերը ջրհոսում, ստեղծելով բարենպաստ ժամանակ կարիճների համար, ֆինանսական դժվարություններից դեպի հաջողություն անցնելու համար։ Սատուրնի և ջրհոսի նշանի հատկանիշների ազդեցության տակ կարիճները կդառնան ավելի հիմնավորված և վճռական իրենց գործողություններում։ Նրանք հմտորեն կտարբերեն իրական մտադրություններն ու ազնիվ նպատակները ստից և խաբեությունից։ Այժմ նրանք կարող են հաջողությամբ հաղթահարել ֆինանսական բարեկեցության իրենց ճանապարհին կանգնած խոչընդոտները։ Կարիճները հմտորեն կվանեն անազնիվ ու կեղծավոր մարդկանց, թույլ չտալով իրենց դառնալ նրանց մանիպուլյացիաների զոհը։ Նրանք կօգտագործեն իրենց ինտուիցիան և վելուծական հմտությունները, որպեսզի ճանաչեն և խուսափեն իրենց հաջողության ճանապարհին առկա որոգայթներից։ Մարտի 25-ին կլինի լուսնի խավարում, 2024 թվականի խավարման միջանցքի սկիզբը։ Կարիճների համար սա վախերի ու անհանգստությունների հաղթահարում է։ Այս գործընթացի շնորհիվ նրանք կհասնեն աննախադեպ ներքին ներդաշնակության և ինքնավստահության։ Նրանց հոգու խորքերը թափանցելու և ամենամութ պահերից ուշ քաղելու կարողությունը կդառնա նրանց ամենամեծ զենքը։ Նրանք կհայտնաբերեն, որ իրենց ներսում կա չօգտագործված ներուժ, որն այժմ պատրաստ են բաց թողնել և օգտագործել իրենց նպատակների համար։ Մարտի 27-ից 29-ը Մարսը գտնվում է ջրհոսում։ Կարիճները կազատվեն նախկին սահմանափակումներից և մաքուր թերթիկով կսկսեն իրենց կյանքում նոր ցիկլ։ Վեներան առանցքային դեր է խաղում այս գործընթացում, օգնելով նրանց գտնել ներքին հավասարակշռություն և ներդաշնակություն, ինչը հիմք կդառնա նրանց ցանկությունների ու երազանքների հաջող զարգացման և իրականացման համար։ Ամփոփելով, կարելի է վստահորեն ասել, որ կարիճների համար սա դրական փոփոխությունների շրջան է։ Երկար ամիսներ, սկսած 2022 թվականից, նրանք պայքարում էին անհաջողությունների վատ շղթայի դեմ և այդ ճանապարհին դժվարություններ ապրեցին։ 2024 թվականի մարտին հաջողված աստղագիտական անցումների շնորհիվ դուք երջանիկ կյանքի հնարավորություն եք ստանում։
Այս աստղագիտական իրադարձությունները անցյալի դժվարություններից եւ փորձառություններից ազատվելու բանալին են, որոնք թույլ են տալիս կարիճներին սև շերտից անցնել հաջողության եւ բարգավաճման սպիտակ շերտի։ Այսպիսով 2024 թվականի մարտին բարենպաստ աստղագիտական անցումները դառնում են շրջադարձային կարիճների կյանքում, բացելով նրանց համար հնարավորությունների նոր հորիզոններ եւ լցնելով նրանց ապագան հույսով եւ լավատեսությամբ։ Հաջողություն, սիրելի կարիճներ, երջանկություն եւ բարգավաճում ձեզ։